մտավ եւ ելավ ընթերցելու։ Նրան Եսայի մարգարեի գիրքը տրվեց եւ երբ գիրքը բացեց, գտավ այնտեղը, որտեղ գրված էր. Տիրոջ հոգին ինձ վրա է, որովհետեւ ինձ օծեց եւ ինձ ուղարկեց։ Ուրեմն խնդրում ուշադրություն դարձնեք. Տիրոջ հոգին ինձ օծեց եւ ինձ ուղարկեց։ Տիրոջ հոգին իրեն օծեց եւ ուղարկեց, որ գա, որ այդ հավիտենական ուխտը սկսի։ Այսինքն այդ հավիտենական ուխտը գալիս է երկու բանից, որ որդին պետքա որ զոհասեղանի վրա դրվի եւ Սուրբ Հոգին գա եւ մկրտի այդ հոգու համաձայն, որ ինչպես Պենտեկոստի օրը եւ եկավ սկսեց։ Այսինքն այդ 7-րդ օրվա ուխտը սկսում է այս երկու բաներով։ Սա համար ասում է Տիրոջ հոգին ինձ վրա է, որովհետեւ ինձ օծեց եւ ինձ ուղարկեց աղքատների բարի լուր ավետելու։ Հիշում եք ինչեր է Եսայի մարգարեն ասում աղքատների համար, եկեք եւ լցվեք, առեք առանց դրամի եկեք, քանի որ շնորհ է, առանց ձեր արժանինքների, սրտով բեկյաններին բժշկելու, գերիներին ազատություն քարոզելու եւ կույրերին տեսողություն հարստահարվածներին ազատ արձակելու, Տիրոջ ընդունելի տարին քարոզելու։ Այս Տիրոջ ընդունելու քարոզը, այսինքն Տիրոջ ընդունելու այդ տարին, այդ 7-րդ տարին է, որ ասում է, 7-րդ օրը, որ սկսել է։ Եվ ասում է, եւ փակելով գիրքը պաշտոնյային տրվեց եւ նստեց ժողովուրդներում, բոլորի աչքերի նրան էին սևեռած եւ սկսեց նրանց ասելու. այսպես այս գրվածքը կատարվեց, որ ձեր ականջներով լսեք։ Այս օրը այդ օրն է, որ դա կատարվեց, ձեր աչքերը տեսավ։ Այսինքն Հիսուսի գալը հաստատումն էր այդ 7-րդ օրվա, այդ շաբաթ օրվա սկսելուն։ Եվ տեսնում ենք, որ Հիսուսը երբ որ ուրեմն զոհասեղանին, որ զոհվեց, խաչը բարձացավ, եւ իր խաչի միջոցով մեր բոլոր մեղքերը, որ նախքան հին ուրեմն ուխտերի ժամանակ, որ մեղքի օրենքն էր եկել, նրանք բոլորը տարավ իր հետ մահ, եւ սրա համար ասում է բոլոր մեղքերը խաչեց խաչի վրա, բոլոր ասում է մեղադրանքը, որ ուներ, այդ մեղադրանքը մեղքերի դիմաց որ ուներ, ասում է այդ խաչի վրա մեղեց։ Հիմա ձեզ ուզում ձեզ մոտ հարց տամ, այդ մեղադրանքը 7-րդ օրվա հավիտենական ուխտի մեջ էր, թե դրանից առաջվա ուխտերի միջոցով էր։ Այնպես չի, որ առաջվա ուխտի միջոցով էր, եթե դու սուտ խոսաս, ուրեմն կդատապարտվես, եթե դու պետք է որ հրամանքները պահեին եւ այլն եւ այլն։ Դրանք հին ուխտերի մեջ էին։ Եվ այդ ամեն ուխտերը իր հետ միասին տարավ եւ խաչի վրա խաչեց, քանի որ 7-րդ օրվա հավիտենական ուխտն է սկսելու, որի մեջ էլ արդեն դատապարտություն չկա։ Սրա համար բանի Հռոմեացի նամակը 8-րդ գլուխ էսպես ասում. նրանք ովքեր որ Հիսուսի մեջ են, այլ իրանց վրա ոչ մի դատապարտություն չկա։ Քանի որ հին ուխտերի մեջ չեն ապրում, այլև ապրում են հավիտենական ուխտի մեջ, որտեղ հավիտենական ուխտի մեջ Աստված ողորմած ներում ամենի մեղքերը եւ շնորհում է իր խոստումները։ Եվ նրանք ովքեր որ հավատում են, գալիս են այդ 7-րդ ուխտի մեջ եւ Աստծո խոսքը հավատալով, ապրելով իրենց անձերը ապրում է Աստծո ներկայության մեջ հավատքով։ Դա ուրեմն այսպես ուրեմն սկսում է եւ ուրեմն Ղուկասի նոր ուխտ այսպես է սկսում եւ Ղուկասի նաեւ ուրեմն Ղուկասի 6-րդ գլուխի մեջ ինչ ենք տեսնում եւ որ գալիս է այդ 6-րդ օրը հաստատի, ասում է շաբաթ օր էր, երբ Հիսուսը անցնում էր արտերի միջոցով, նրա աշակերտները հասկ էին փոխում ափի մեջ, տրորում եւ ուտում։ Փարիսեցիներից ոմանք նրանց ասեցին. ինչու եք անում այս։ Ինչ օրինավոր չէ այն շաբաթ օրով։ Հիսուսը նրանց պատասխանեց. դուք չեք կարդացել թե ինչ արեց Դավիթը եւ քաղցկած ինքը եւ իր հետ եղողները։ Ինչպես նա Աստծո տունը մտավ, վերցրեց առաջավորած հացերն ու կերավ եւ տվեց իր հետ եղողներին, որ ուտելու իրավունք չունեին, բացի քահանաներից, եւ նրանց ասաց. մարդու որդին նաեւ շաբաթ օրվա տերն է։ Հիմա սրանք ասում են դու այսպես գրված է, որ չես իմանում, որ շաբաթ օրը
դու չես կարող որևէ ձև այդ ծորեն հավաքես եւ ուտեսպամ։ Հիսուս իրանց ասում էր, որ սրանք էլ արդեն որևէտեւ ես էստեղ եմ, էլ այդ օրենքի մեջ չեն, այդ օրենքից դուրս են։ Քանի որ հիմա որովհետեւ ես էստեղ եմ արդեն, ես սկիզբն եմ այդ 7-րդ օրվա։ Քանի որ ես Տերն եմ այդ 7-րդ օրվա, շաբաթ օրվա։ Ես Տերն եմ, այսինքն ես իշխանն եմ նրա։ Ամեն իշխանություն հավիտենական ուխտի մեջ պատկանում է ինձ։ Ես եկել եմ, որ այս նոր ուխտը հաստատեմ։ Եվ հետո շարունակում ասում է, մի ուրիշ շաբաթ օր նա ժողովրդարան մտավ եւ ուսուցանում էր այնտեղ մի մարդ կար, որ աջ ձեռքը չորացած էր։ Դպիրները ու փարիսեցիների հետևում էին նրան, տեսնելով թե արդյոք շաբաթ օրով պիտի բժշկի, որպեսզի նրա ամբաստանելու բան գտնեն։ Իսկ նա որ գիտեր նրանց մտքերը, չորացած ձեռքով մարդուն ասաց. վեր կաց ու մեջտեղում կանգնիր։ Նա վեր կացավ եւ մեջտեղում կանգնեց։ Ինչպես շատ պարզ օրինակով այստեղ Տերը ցույց է տալիս մեծ անձնավորության, որ արժանի չի փրկվելու, որևէ մի բան չի պահել կամ արել կամ չարել, որ արժանի է լինելու այս բժշկության, բայց քանի որ շաբաթ օրն է եւ շաբաթ օրվա մեջ Աստված Հիսուսի միջոցով օրհնում է եւ բժշկում է ամենին, ովքեր որ շաբաթ օրվա մեջն են, եւ որպես նմուշ այս անձնավորությունը բժշկում է։ Հասկանալի է։ Երբ որ դուք վերցնեք ավետարանի մեջ տեսնեք, որ Աստված Տեր Հիսուսը մոտիկանում էր շաբաթ օրվա մեջ բժշկություն էր բերում ամենին։ Որևէ պատճառով ասում են արդյոք այս փարիսեցին ասում են այս մարդը մեղավոր է, սրա համար է որ չի տեսնում։ Այս մարդը մեղավոր է, որ սրա համար չի կարողանում քայլի։ Այս մարդը մեղավոր է, որ դրա համար ասել ծնվել։ Հիսուսը գալիս էր ասում է շաբաթ օրվա մեջ մեղք չկա։ Մեղավոր չկա։ Շաբաթ օրվա մեջ ես ամենին բուժում եմ։ Լավ։ Շաբաթ օրվա մեջ, քանի որ շաբաթ օրվա Տերը Հիսուսն է։ Այն օրվանից որ Հիսուսը եկել է, շաբաթ օրվա սկիզբն է։ Եվ հիմա ես մի բան եմ ուզում ասեմ սիրելիներս։ Դուք այն օրը, որ հավատացիք Տեր Հիսուս Քրիստոսին, վերստին ծնունդ ունեցաք, այդ վերստին ծնունդը դուք 5 կտակարանում չստացաք, նոր կտակարանում երկնքից ստացաք։ Հիսուս Քրիստոսից ծնվեցիք, այսինքն դուք ծնվեցիք այդ հավիտենական ուխտի մեջ մի անգամից, որի մեջ միայն կարելի է հավատքով գալ։ Եվ նրա մեջ միայն կարելի է ապրել հավատքով։ Ուրիշ ճանապարհ չկա։ Դա ես ցույց կտամ համարները Եվրացի նամակից, որ հենց իրական իրանց իմաստը ինչ նշանակություն ունի։ Դուք արդեն ուրեմն ծնվել եք այդ հավիտենական ուխտի մեջ։ Սրա համար այն դատապարտությունները, որ հին ուխտերի մեջ կար, էլ ձեր վրա ուժ չունի, զորություն չունի, քանի որ դուք հավիտենական ուխտի մեջ եք մտել։ Առաջին օրը վերջացել է, երկրորդ օրը վերջացել է, երրորդը, չորրորդը, հինգերորդը, 6-րդ օրը ձեզ համար վերջացել է։ Աշխարհը դեռ հլապրում է 6-րդ օրվա մեջ, բայց իմ եւ քո համար, որ հավատքով վերստին ծնունդ ենք ստացել, Սուրբ Հոգով մկրտվել ենք, մի մոռացեք, Սուրբ Հոգին օծում է 7-րդ օրվա ծնունդի համար միայն։ Սրա համար հիմա ամբողջ աշխարհը դատապարտության տակ է, բայց հավատացյալները դատապարտության տակ չեն։ Ինչու համար, որովհետև հավատացյալները պետք է որ 7-րդ օրվա մեջ լինեն եւ 7-րդ օրի մեջ ապրեն։ Քանի որ իրենց մեղքերը ներված է եւ հիմա Սուրբ Հոգին է գալիս է, այդ ամեն խոստումները այո եւ ամենա Տեր Հիսուս Քրիստոսի մեջ մեզ համար։ Ինչու համար, որովհետև հավատացինք իր խոստումներին։ Սրա համար մենք հիմա որ կանչված ենք, հավատքով որ ապրում ենք։ Լավ։ Եվ նրանք ովքեր որ միջև իրենց աչքը փակելը այս հավատքով կապրեն, ինչպես Պողոս առաքյալն ասում է հիմա արժանի եմ այդ պսակին։ Իրա այսինքն հիմա արժանի եմ այդ 7-րդ օրվա մեջ լինելուն, այդ թագավորության մեջ լինելու համար։ Դա այսինքն ապրում ենք այդ 7-րդ օրվա մասին։ Հիմա Եբրայեցիների նամակ ուզում ձեզ տանեմ Եբրայեցիների նամակի մեջ Ես ձեզ համար այս համարները կարդամ, որ համեմատությունը անում է Տեր Հիսուս Քրիստոսի ոչումի համաձայն։ Okay, Եբրայեցիները 4-րդ գլուխ, առաջինից 10 համարները։ Ուրեմն զգուշանանք, քանի դեռ
նրա հանգիստի մեջ մտնելու խոստումը մնում է։ Ձեզանից որևէ մեկը դուրս չմնա, որովհետև մեզ էլ նրանց պես ավետվել է, նրանց պես, այսինքն 5 կտակարանի ժողովրդի պես, որովհետև ձեզ էլ նրանց պես ավետվել է, բայց խոսքը լսելը նրանց օգուտ չբերեց, նրանց օգուտ չբերեց, լսեցին այդ խոսքերը, բայց իրանց օգուտ չբերեց, որ լսողների մեջ հավատով չներթափանցվեց, այդ խոսքը իրանց մեջ հավատքով չի, որ չներթափանցվեց, բայց մենք, որ հավատացինք, մտնելու ենք այն հանգստի մեջ, ինչպես որ ասաց, ինչպես իմ բարկությանս մեջ երթվեցի, թե իմ հանգստիս մեջ չպետք է մտնել, թեև նրա գործերն աշխարհի սկզբից կատարված էին, աշխարհի սկզբից, այսինքն այդ 7-րդ օրվա մասին է խոսում, որովհետև միտեղ 7-րդ օրվա մասին այսպես է ասվում, եւ Աստված 7-րդ օրը հանգստացավ իր բոլոր գործերից։ Եվ այստեղ դարձյալ ասում է. իմ պատրաստած հանգստի վայրը չի պետք է մտնես, այսի իհարկե հրյաների համար ասում, թե ոմանք կարող էին այդ հանգստի վայրը մտնել, հատկապես նրանք, որ լսեցին ավետաբեր լուրը, այս բարի լուրը, սակայն չմտան, իրենց անհավատության պատճառով, Աստված նրանց դարձյալ մի օր սահմանեց այսօր, երկար ժամանակ հետո Դավիթի միջոցով ասվեց, այսօր, եթե նրա ձայնը լսեք, ձեր սրտերում մի կարծրացրեք։ Տեսնում եք, եւ հիմա ասում եմ այսօր, եթե դու լսես։ Եթե դու այսօր լսես Աստծո խոսքը, եթե դու այսօր հնազանդվես Աստծո խոսքի մեջ, հավատքով կմտնես։ Այսօր։ Որովհետեւ եթե 50 նրանց հանգստի մեջ տարած լիներ, դրանցից հետո ուրիշ օրվա մասին այլևս չէր խոսի։ Ուրեմն Աստծո ժողովրդի համար դեռ մեկ այլ հանգստի օր մնում է, որովհետև նրա հանգստի մեջ մտնողն ինքն էլ իր գործերից հանգստանում է։ Ով որ մտնում է, այդ օրը իր գործերից հանգստանում է։ Այսինքն իր ամբողջ հույսը Տեր Հիսուս Քրիստոսի վրա է։ Ոչ թե իրանք գործ անելով, իրանք սուրբ կյանք ապրելով, մեղք չգործելով կամ այսպես բաներով։ Իհարկե մենք պետք է մեղք չգործենք, քանի որ նոր արարածներ ենք, բայց այդ հրամանքները պահելը մեզ համար, դա չի, որ մեզ այդ գործերը չի, որ մեզ բերում է, այլև Տեր Հիսուս Քրիստոսի արած վերջացրած գործերի հավատալու մեջ է, որ մենք որ մտնում ենք։ 11-րդ համար այսպես ասում. Ուրեմն ջանանանք մտնել այդ հանգստի մեջ, որպեսզի ոչ ոք անհանգստության նման անհնազանդության նման օրենքով չընկնի։ Բայց 10-րդ համարը ուրեմն Աստծո ժողովրդի համար դեռ մեկ այլ հանգստի օր մնում է, որովհետև նրա հանգստի մեջ մտնողը ինքն էլ իր գործերից հանգստանում է, ինչպես Աստված էլ իր գործերից ուրեմն հանգստացան։ Ուրեմն ասում որ մենք որ հավատում ենք, մենք մտնում ենք այդ խոսքի, այդ հավիտենական ուխտի մեջ։ Եվ Եբրայեցիների նամակի մեջ վերջնական դες համար կարդամ 13-րդ գլուխի մեջ ինչպես որ Աբրահամին խոստացվել էր, որ Տեր Հիսուսի միջոցով ալինելու, որ նա ուրեմն հավիտենական ուրեմն ուխտը բերվի, 13-րդ համարի մեջ 20-ից մինչև 21 համարներ այսպես ասում։ Եվ խաղաղության Աստվածը, որ հավիտենական ուխտի արյունով մեռելներից հարություն տվեց ոչխարների մեծ հովիվին, մեր Տեր Հիսուսին, թող ձեզ ամեն բարի գործերի մեջ հաստատ պահի, իր կամքը կատարելու եւ ձեր մեջ թող կատարի, ինչ որ հաճելի է իր առաջ, Հիսուս Քրիստոսի միջոցով, որին փառք հավիտյան հավիտենից ամեն։ 20-րդ համարը շատ սիրուն, ասում է, եւ խաղաղության Աստվածը, որ հավիտենական ուխտի արյունով մեռելներից հարություն տվեց ոչխարների մեծ հովիվին։ Այդ արյունը Հիսուս Քրիստոսի, որ թափվել է, Աստծո խոսքը ասում է, որ այդ արյունը ինչ արյուն էր, այդ հավիտենական ուխտի արյունն էր։ Հիմա Հիսուս Քրիստոսի միջոցով մի հատ նոր ուխտ է հաստատվել իր հավիտենական ուխտի արյունը թափելու միջոցով։ Երբ որ Հիսուս Քրիստոսը իր հավիտենական արյունը թափվեց, այդ ուխտը սկսվեց։ Եվ երբ որ մենք Սուրբ Հոգու միջոցով իր կյանքը ստացանք, այսինքն այդ արյան գործը եկավ մեր վրա,
մենք հավատալով մտանք այդ հավիտենական ուխտի մեջ։ Այո, 7-րդ օրը Աստծո թագավորությունը գալու է, երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը գա եւ հաստատի իր թագավորությունը։ Բայց մենք արդեն 7-րդ օրվա նոր ուխտի մեջ ենք, հավիտենական ուխտի մեջ ենք, որը մեզ ինչպես որ հավատքով մտել ենք, այդպես էլ հավատքով կմտնենք այդ 7-րդ օրվա մեջ, որ Աստծո խոսքը ասում է ովքեր որ կհավատան, կմտնեն։ Այսինքն ովքեր որ ապրում են նոր կտակարանի ուխտի համեմատ այս 6-րդ օրվա մեջ։ Ուրիշ սկզբունք չկա սիրելիներս։ Մեզ քաջալերում է Աստծո խոսքը։ Սրամա ես ուզում եմ որ կարողանանք այդ շաբաթ օրվա ուրեմն գեղեցիկ նմուշը կարողանանք հասկանանք։ Շաբաթ օրը ոչ ոք իրավունք չուներ ոչ մի բան աներ, ոչ մի գործ, ոչ մի բան։ Ինչ է նշանակում, այսինքն Աստծո շնորհը։ Եվ տեսնում ենք, որ 7-րդ օրվա մեջ այդ սկզբունքի համաձայն այդ հիվանդ ազնվորությունը ինչ էր, Տեր Հիսուս Քրիստոսը իր շաբաթ օրը բուժվեց։ Ինչպես Տեր Հիսուս Քրիստոսը, երբ որ այս աշխարհում ապրում էր 7-րդ օրը, շաբաթ օրը բուժում էր, նույն գործը հիմա որ նրանց համար որ 7-րդ օրվա ուխտի մեջ են, նույն գործը հիմա մեզ համար անում։ Հավիտենական ուխտի արյունով մեզ փրկել է եւ հավիտենական ուխտի խոստումներով մեզ բժշկում է հիմա, նորոգում է մեզ։ Մեր հոգիները նորոգվում է, մեր անձը նորոգվում է, մեր միտքը նորոգվում է, համեմատած այդ ուխտի օրենքի, նոր ուխտի օրենքի։ Նույն գործը որ անում էր այն ժամանակ, հիմա էլ նույն բան անում է մեզ համար։ Մենք էլ հինի մեջ չենք, այլև նոր արարածներ ենք։ Հինի արյունից ու մարմնից չենք ծնվել։ Աստծո խոսքը ասում է այն որ ինչ որ մարմնից է եւ արյունից է, չի ժառանգի Աստծո թագավորությունը։ Բայց մենք մարմնից ու արյունից չենք այս աշխարհի, այլև մենք վերստին ծնունդ ենք ստացել երկնային հավիտենական ուխտի արյունից։ Քո ու իմ սրտերի վրա այդ հավիտենական ուխտի արյունն է։ Եվ սրա համար էլ ոչ մի մեղ չկա մեզ համար, քանի որ մեր վրա մի հատ արյուն կա, այդ արյունը հավիտենական ամեն մեղք ծածկում է, քանի որ հավիտենական ուխտը ժամանակավոր չի, վերջ չունի։ Եվ մենք ինչքան որ հավատում ենք, եւ որ գալիս ենք, ապաշխարում ենք, ընդունում ենք այդ հավիտենական ուխտի արյունը մեր վրա, բայց մենակ արյունը չի մեր վրա, այլև այդ ուխտի մեջ ապրում ենք, այսինքն Տերը մեզ բժշկում է, նորոգում է, մինչև այն օրվա մեջ, երբ որ հաստատի եւ գա իշխելու իր ուրեմն թագավորության մեջ, կգա նրանց հետ, ում որ արդեն ինքը հարություն է տվել եւ հափշտակել է, որ իր հետ միասին իջնեն եւ արդեն այդ ժառանգությունը ընդունեն հազարամյա եւ թագավորեն իր հետ միասին։ Եվ ես ու դուք անջված ենք, որ այս մեր կյանքերը, թեկուզ այս թշվառ, թեկուզ այս մութ, թեկուզ այս անհույս աշխարհի մեջ ենք ապրում, բայց մեզ համար հույս կա, քանի որ հավիտենական հույսը մեր մեջ է բնակվում։ Քանի որ մենք բնակվում ենք այդ հավիտենական ուխտի մեջ։ Մեզ համար ուրիշ հույս կա։ Մեզ համար ուրիշ խոստումներ կա։ Նրանք ովքեր Տեր Հիսուսին չունեն այդ հույսը, ժողովարան մտավ եւ ելավ ընթերցելու։ Նրան Եսայի մարգարեի գիրքը տրվեց եւ երբ գիրքը բացեց, գտավ այնտեղը, որտեղ գրված էր. Տիրոջ հոգին ինձ վրա է, որովհետեւ ինձ օծեց եւ ինձ ուղարկեց։ Ուրեմն խնդրում ուշադրություն դարձնեք. Տիրոջ հոգին ինձ օծեց եւ ինձ ուղարկեց։ Տիրոջ հոգին իրեն օծեց եւ ուղարկեց, որ գա, որ այդ հավիտենական ուխտը սկսի։ Այսինքն այդ հավիտենական ուխտը գալիս է երկու բանից։ Որ որդին պետքա որ զոհասեղանի վրա դրվի եւ Սուրբ Հոգին գա եւ մկրտի այդ հոգու համաձայն, որ ինչպես Պենտեկոստի օրը եւ եկավ սկսեց։ Այսինքն այդ 7-րդ օրվա ուխտը սկսում է այս երկու բաներով։ Սա համար ասում է Տիրոջ հոգին ինձ վրա է, որովհետեւ ինձ օծեց եւ ինձ ուղարկեց աղքատների բարի լուր ավետելու։ Հիշում եք ինչ էր Եսայի մարգարեն ասում աղքատների համար, եկեք եւ լցվեք, առեք առանց դրամի եկեք, քանի որ շնորհ է, առանց ձեր արժանինքների, սրտով բեկյաններին բժշկելու, գերիներին ազատություն քարոզելու եւ կույրերին տեսողություն հարստահարվածներին ազատ արձակելու, Տիրոջ ընդունելի տարին քարոզելու։ Այս Տիրոջ ընդունելու քարոզը
Այսինքն տիրոջ ընդունելու այդ տարին, այդ 7-րդ տարին է, որ ասում է, 7-րդ օրը, որ սկսել է։ Եվ ասում է, եւ փակելով գիրքը պաշտոնյային տրվեց եւ նստեց ժողովուրդներում, բոլորի աչքերի նրան էին սևեռած եւ սկսեց նրանց ասելու. այսպես այս գրվածքը կատարվեց, որ ձեր ականջներով լսեք։ Այս օրը այդ օրն է, որ դա կատարվեց, ձեր աչքերը տեսավ։ Այսինքն Հիսուսի գալը հաստատումն էր այդ 7-րդ օրվա, այդ շաբաթ օրվա սկսելուն։ Եվ տեսնում ենք, որ Հիսուսը երբ որ ուրեմն զոհասեղանին, որ զոհվեց, խաչը բարձացավ, եւ իր խաչի միջոցով մեր բոլոր մեղքերը, որ նախքան հին ուրեմն ուխտերի ժամանակ, որ մեղքի օրենքն էր եկել, նրանք բոլորը տարավ իր հետ մահ, եւ սրա համար ասում է բոլոր մեղքերը խաչեց խաչի վրա, բոլոր ասում է մեղադրանքը, որ ուներ, այդ մեղադրանքը մեղքերի դիմաց որ ուներ, ասում է այդ խաչի վրա մեղեց։ Հիմա ձեզ ուզում ձեզ մոտ հարց տամ, այդ մեղադրանքը 7-րդ օրվա հավիտենական ուխտի մեջ էր, թե դրանից առաջվա ուխտերի միջոցով էր։ Այնպես չի, որ առաջվա ուխտի միջոցով էր, եթե դու սուտ խոսաս, ուրեմն կդատապարտվես, եթե դու պետք է որ հրամանքները պահեին եւ այլն եւ այլն։ Դրանք հին ուխտերի մեջ էին։ Եվ այդ ամեն ուխտերը իր հետ միասին տարավ եւ խաչի վրա խաչեց, քանի որ 7-րդ օրվա հավիտենական ուխտն է սկսելու, որի մեջ էլ արդեն դատապարտություն չկա։ Սրա համար բանի Հռոմեացիների նամակը 8-րդ գլուխ էսպես ասում. նրանք ովքեր որ Հիսուսի մեջ են, այլ իրանց վրա ոչ մի դատապարտություն չկա։ Քանի որ հին ուխտերի մեջ չեն ապրում, այլև ապրում են հավիտենական ուխտի մեջ, որտեղ հավիտենական ուխտի մեջ Աստված ողորմած ներում ամենի մեղքերը եւ շնորհում է իր խոստումները։ Եվ նրանք ովքեր որ հավատում են, գալիս են այդ 7-րդ ուխտի մեջ եւ Աստծո խոսքը հավատալով, ապրելով իրենց անձերը ապրում է Աստծո ներկայության մեջ հավատքով։ Դա ուրեմն այսպես ուրեմն սկսում է եւ ուրեմն Ղուկասի նոր ուխտ այսպես է սկսում եւ Ղուկասի նաեւ ուրեմն Ղուկասի 6-րդ գլուխի մեջ ինչ ենք տեսնում եւ որ գալիս է այդ 6-րդ օրը հաստատի, ասում է շաբաթ օր էր, երբ Հիսուսը անցնում էր արտերի միջոցով, նրա աշակերտները հասկ էին փոխում ափի մեջ, տրորում եւ ուտում։ Փարիսեցիներից ոմանք նրանց ասեցին. ինչու եք անում այս։ Ինչ օրինավոր չէ այն շաբաթ օրով։ Հիսուսը նրանց պատասխանեց. դուք չեք կարդացել թե ինչ արեց Դավիթը եւ քաղցկաց ինքը եւ իր հետ եղողները։ Ինչպես նա Աստծո տունը մտավ, վերցրեց առաջավորած հացերն ու կերավ եւ տվեց իր հետ եղողներին, որ ուտելու իրավունք չունեին, բացի քահանաներից, եւ նրանց ասաց. մարդու որդին նաեւ շաբաթ օրվա տերն է։ Հիմա սրանք ասում են դու այսպես գրված է, որ չես իմանում, որ շաբաթ օրը դու չես կարող որևէ ձև այդ ցորեն հավաքես եւ ուտես բան։ Հիսուս իրանց ասում էր, որ սրանք էլ արդեն որևէտև ես այստեղ եմ, էլ այդ օրենքի մեջ չեն, այդ օրենքից դուրս են։ Քանի որ հիմա որովհետև ես այստեղ եմ արդեն, ես սկիզբն եմ այդ 7-րդ օրվա։ Քանի որ ես տերն եմ այդ 7-րդ օրվա, շաբաթ օրվա։ Ես տերն եմ, այսինքն ես իշխանն եմ նրա։ Ամեն իշխանություն հավիտենական ուխտի մեջ պատկանում է ինձ։ Ես եկել եմ, որ այս նոր ուխտը հաստատեմ։ Եվ հետո շարունակում ասում է մի ուրիշ շաբաթ օր նա ժողովրդարան մտավ եւ ուսուցանում էր այնտեղ մի մարդ կար, որ աջ ձեռքը չորացած էր։ Դպիրները ու փարիսեցիների հետևում էին նրան, տեսնելով թե արդյոք շաբաթ օրով պիտի բժշկի, որպեսզի նրա ամբաստանելու բան գտնեն։ Իսկ նա որ գիտեր նրանց մտքերը, չորացած ձեռքով մարդուն ասաց. վեր կաց ու մեջտեղում կանգնիր։ Նա վեր կացավ եւ մեջտեղում կանգնեց։ Ինչպես շատ բարձ օրինակով այստեղ Տերը ցույց տալիս մեծ անձնավորության,
որ արժանի չի փրկվելու, որևէ մի բան չի պահել կամ արել կամ չարել, որ արժանի է լինելու այս բժշկության, բայց քանի որ շաբաթ օրն է եւ շաբաթ օրվա մեջ Աստված Հիսուսի միջոցով օրհնում է եւ բժշկում է ամենին, ովքեր որ շաբաթ օրվա մեջն են, եւ որպես նմուշ այս անձնավորությունը բժշկում է։ Հասկանալի է։ Երբ որ դուք վերցնեք ավետարանի մեջ տեսնեք, որ Աստված Տեր Հիսուսը մոտիկանում էր շաբաթ օրվա մեջ բժշկություն էր բերում ամենին։ Որևէ պատճառով ասում են արդյոք այս փարիսեցին ասում են այս մարդը մեղավոր է, սրա համար է որ չի տեսնում։ Այս մարդը մեղավոր է, որ սրա համար չի կարողանում քայլի։ Այս մարդը մեղավոր է, որ դրա համար ասել ծնվել։ Հիսուսը գալիս էր ասում էր շաբաթ օրվա մեջ մեղք չկա։ Մեղավոր չկա։ Շաբաթ օրվա մեջ ես ամենին բուժում եմ։ Լավ։ Շաբաթ օրվա մեջ, քանի որ շաբաթ օրվա Տերը Հիսուսն է։ Այն օրվանից որ Հիսուսը եկել է, շաբաթ օրվա սկիզբն է։ Եվ հիմա ես մի բան եմ ուզում ասեմ սիրելիներս։ Դուք այն օրը, որ հավատացիք Տեր Հիսուս Քրիստոսին, վերստին ծնունդ ունեցաք, այդ վերստին ծնունդը դուք 5 կտակարանում չստացաք, նոր կտակարանում երկնքից ստացաք։ Հիսուս Քրիստոսից ծնվեցիք, այսինքն դուք ծնվեցիք այդ հավիտենական ուխտի մեջ մի անգամից, որի մեջ միայն կարելի է հավատքով գալ։ Եվ նրա մեջ միայն կարելի է ապրել հավատքով։ Ուրիշ ճանապարհ չկա։ Լավ։ Ես ցույց կտամ համարները Եբրայեցի նամակից, որ հենց իրական իրանց իմաստը ինչ նշանակություն ունի։ Դուք արդեն ուրեմն ծնվել եք այդ հավիտենական ուխտի մեջ։ Սրա համար այն դատապարտությունները, որ հին ուխտերի մեջ կար, էլ ձեր վրա ուժ չունի, զորություն չունի, քանի որ դուք հավիտենական ուխտի մեջ եք մտել։ Առաջին օրը վերջացել է, երկրորդ օրը վերջացել է, երրորդը, չորրորդը, հինգերորդը, վեցերորդ օրը ձեզ համար վերջացել է։ Աշխարհը դեռ հլապրում է 6-րդ օրվա մեջ, բայց իմ եւ քո համար, որ հավատքով վերստին ծնունդ ենք ստացել, Սուրբ Հոգով մկրտվել ենք, մի մոռացեք, Սուրբ Հոգին օծում է 7-րդ օրվա ծնունդի համար միայն։ Սրա համար հիմա ամբողջ աշխարհը դատապարտության տակ է, բայց հավատացյալները դատապարտության տակ չեն։ Ինչու համար, որովհետեւ հավատացյալները պետք է որ 7-րդ օրվա մեջ լինեն եւ 7-րդ մեջ ապրեն։ Քանի որ իրենց մեղքերը ներված է եւ հիմա Սուրբ Հոգին եւ գալիս է, այդ ամեն խոստումները այո եւ ամենա Տեր Հիսուս Քրիստոսի մեջ մեզ համար։ Ինչու համար, որովհետեւ հավատացինք իր խոստումներին։ Սրա համար մենք հիմա որ կանչված ենք, հավատքով որ ապրում ենք։ Լավ։ Եվ նրանք ովքեր որ միջև իրենց աչքը փակելը այս հավատքով կապրեն, ինչպես Պողոս առաքյալն ասում է հիմա արժանի եմ այդ պսակին։ Իրա այսինքն հիմա արժանի եմ այդ 7-րդ օրվա մեջ լինելուն, այդ թագավորության մեջ լինելու համար։ Դա։ Այսինքն ապրում ենք այդ 7-րդ օրվա մասին։ Հիմա Եբրայեցիների նամակ ուզում ձեզ տանեմ Եբրայեցիների նամակի մեջ։ Ես ձեզ համար այս համարները կարդամ, որ համեմատությունը անում է Տեր Հիսուս Քրիստոսի ոչումի համաձայն։ Okay, Եբրայեցիները 4-րդ գլուխ առաջինից 10 համարները։ Ուրեմն զգուշանանք։ Քանի դեռ նրա հանգիստի մեջ մտնելու խոստումը մնում է։ Ձեզանից որևէ մեկը դուրս չմնա, որովհետև մեզ էլ նրանց պես ավետվել է, նրանց պես այսինքն 5 տակարանի ժողովրդի պես, որովհետև ձեզ էլ նրանց պես ավետվել է, բայց խոսքը լսելը նրանց օգուտ չբերեց,